Լալա Մնացականյան, Աշոտ Ղազարյան, Հրանտ Թոխածյան եռյակը սիրելի է շատերի համար։ Արդեն երկար տարիներ է, ինչ նրանց մասնակցությամբ Մեր բակը հեռուստաֆիլմը ամենասիրելիներից մեկն է հայ հեռուստադիտողի համար։ Մանե Գրիգորյանը Instagram-յան իր էջի ստորի բաժնում արխիվային ջերմ լուսանկարեր հրապարակել Լալա Մնացականյանի, Աշոտ Ղազարյանի ու Հրանտ Թոխածյանի մասնակցությամբ։ Ավելի վաղ Մանեն, անդրադառնալով սիրված դերասանուհու մահվանը, նշել է. Շատ ցավալի որտես ինչքան չար են դարձել։ Ես շոկի մեջ եմ, առավոտյան կարծեցի, որ Լալա Մնացականյանն է մահացել։ Տիկին Մնացականյանը ինձ դասավանդել է բեմական խոսք թատերական ինստիտուտում, հրաշալի դասախոս, շատ լավ ընկեր եմ ես եղել տարիներին, ինձ շատ սիրում է, ես իրան էի շատ սիրում։ Տիկին Մնացականյանի հոգին թող միշտ լույսերի մեջ լինի, բայց իմ էշ խելքը ասա, որ մտա ու որոշեցի կարդամ, թե ասա ինչի էիր ուզում կարդայիր, ինչի կարդ, ընդհանրապես ինչի սխմեցի այդ կոմենտների դաշտը։ Ու տեսնեմ գրած է, ինքը ասել ա Շուշի մասին սենց, լավ ա եղել, շուրջ էս ինչ տիպ ենք մենք չարացել, էս ով ենք մենք դառել ընդհանրապես, ես չգիտեմ։ Ես անգամ չեմ էլ ուզում խոսամ նրա մասին, որ կիս է կամ չեն կիս է իրա կարծիքը։ Արդեն մահացել, ո՞վ ինչ եք դուք առել, ո՞նց կարաք այդքան վատնան դրեք։ Մի քանի տարի առաջ մարդիկ դուրս եկան տրանսպորտի թանկացման դեմ, և շատ շատեր, ինչպես նաև ես, դեմ էինք, որպեսզի տրանսպորտը թանկանա, և այն մարդիկ, ովքեր այն ժամանակ մեր կողքը կանգնած գորում էին թանկացումների դեմ, հիմա նույն այդ մարդիկ թանկացնում են տրանսպորտը, պատճառաբանելով, որ դե այն ժամանակ շատ վատն էր տրանսպորտը, ինչպես կարող էր թանկանալ, իսկ հիմա գիտեք ինչ, մենք շատ լավ տրանսպորտ ենք բերել, պետք է թանկանա, որովհետև դուք օգտվում եք շատ լավ տրանսպորտի միջոցներից։ Տարբերություն չկա, գիտեք որն էր, այն ժամանակ էլ մարդիկ խցկված, իրար վրա դարսված երթևեկում էին, հիմա էլ նույնն է, ոչ մի բան չի փոխվել, փոխվել է ընդամենը ինչ-որ մի գեղեցիկ պուպուշ տրանսպորտ, որտեղ մարդիկ ժամերով սպասում են այդ տրանսպորտին և խցկված հասնում են տուն։ Գիտեք, կարելի է ամեն ինչ պատճառաբանել և ասել, որ դե մենք սա ձեզ համար ենք անում, հա, մեզ համար ենք անում, բայց դուք եք որոշել բերել այդ տրանսպորտը, այդ պարագայում ինչու պետք է մենք վճարենք, և այն էլ դուք ոչ մեկը, ես լսում եմ շատ ուշադիր բոլորի հարցազրույցները, կոնկրետ գին չեք նկատել, չեն ասում, և ստացվում է մարդ, ոստանում է ընդհամենը 100,000 դրամ և ունի 2-3 երեխա, ովքեր սովորում են դպրոցում կամ ինստիտուտում, ինքը ուղիղ աշխատավարձի կեսը կտա տրանսպորտին։ Որովհետև եթե հիմա դուք ասում եք 250, ապա հավատացեք, դուք այն սարքելու եք հետո 500, որովհետև պատճառաբանելու եք, որ հիմա էլ ավելի լավ տրանսպորտ եք բերում։ Դուք սկզբում կոչվում էիք քայլականներ, ճիշտ է, մեկ քայլից ավել չեք մտածում, և եթե այդպես շարունակեք, ապա հակակրանքը ժողովրդի ձեր հանդեպ երկրաչափական պրոգրեսիայով աճելու։ Եվ մի հետ գրություն, իսկ ձեզ չի թվում, որ մեզ շատ կարևոր բաներից են ուզում շեղել առաջ բերելով այս պրոգրեսիայով։ Նորից իմ սիրելի քաղաքում եմ, իմ Պրահայում, սա հրաշ քաղաք, հեքիաթային, իմիջայլով բոլոր հեքիաթային տեսարաններ նկարվել են, ասեմ ձեզ Պրահայում, միայն տեսեք, թե ինչ գեղեցկությունը չեն կշտարում, ես երկրորդ անգամ եմ, բայց ինձ թվում է, որ ես առաջին անգամ եմ ես հրաշ քաղաք, սիրում եմ քեզ Պրահա։ Մենք մի բարեկամ ունեինք, ում տուն հաճախ հյուր էինք գնում, իրենց երեխաների հետ խաղում էինք, իրենց դիմացի շենքում մի մարդ էր ապրում, բոլորը Գևորգ ձյաձյա էին ասում, շատ բարի մարդ էր, բայց շատ տարօրինակ էր, ում բռնում էր, մի հարց էր տալիս ընդամենը, մեկ հարց, բալիկ ջան, դու ամուսնացած ես,
Եթե հանկարծ այդ բալիկն ասում էր, չէ, ամուսնացած չեմ, բալիջան, խելք չունես, խելք չունես, մյուսին էր բռնում, դու ամուսնացած ես, ասում էր, հա, ամուսնացած եմ, խելք չունես, խելք չունես, ասում էինք ոչ կլինի, Գևորգ Դադա, համ ամուսնացածը խելք չունի, համ չամուսնացածը, այո, հիշեք երեխեք, լավ հիշեք, ամուսնանակ են, չամուսնանակ են, վերջում մեկա փոշմանելու եք, մարդկությունը այդ հարցում փոշմանացա, դուրս եկել միշտ դարեր շարունակ, ասում էինք Գևորգ Դադա, բայց ամուսնությունը լավ բան է, մարդիկ ուրախանում են, ամուսնությունը դա կռվի դաշտ է, որտեղ երկու հոգի անընդհատ իրար հետ պատերազմում են, ինչպես թշնամի, ասում էինք լավ Գևորգ Դադա, այդ ամուսնությունը ուրեմն ոչ մի լավ բան չունի, ունի, իհարկե ունի, լավն է նա, որ դու քո թշնամու հետ քնում ես նույն անկողնում, բայց հիշեք, ոչ այն ամի բան, ոչ այն, մեկա, փոշմանի մեր հենց շենքերի դիմաց սեփական տներ էին, այնտեղ մի հարբեցող մարդ էր ապրում, անունը Վալոդիկ էր, եկա մարդեր, բայց չգիտես ինչու Վալոդիկ էին, ասում մի այլանդակ արպեցող մարդեր գալիս էր տուն, կնոջ ներծեցում, փոքր երեխայի ներծեցում, մի խոսքով հարևանները հազիվ էին կարողանում հետ կնոջն ու երեխային ձեռքից ազատել, ուրեմն մի անգամ բակում խաղում ենք, մեկ էլ սենց անվարդկային ձայներ են լսում, սենց Վալոդիկին տնից է գալիս, վազեցինք դեպի Վալոդիկին տուն, տեսնենք շտապողության մեքենա է կանգնած, թափով մտանք սենյակ, տեսնենք ինչ Վալոդիկ նախժում մի ձերի վրա, վայ, մի արեք, վախենում են, մի սրսկեք, վայ մամա ջան, ոնց են վախենում, մի արեք, ու երկու աշդահ տղամաս են բռնել են Վալոդիկից, այս բժիշկն էլ պրակտիկանտ էր, հաստա, ջպել տղայց դողալով ուզում ա սրսկի չի կարող անրում էլի, սրսկում այդ չի ստացում մի ստեղ լախում, են ժամանակվա ասերներն էլ, ահա, հաստ սենց ասերներին, մի խոսկով մի քանի փորձից հետո կարողացավ սրսկի, դեղներ ցավոտ, հիմա ուրեմ սենց դանդաղ, ձերկերն էլ այսենց դողում են սենց սրսկում այս Վալոդիկը, գորում արդեն ձեներ չունի գորալ, բերանը բացում ա, պակում ա, գորում ա, ուրեմը մի տարին իչկա ունենք, սիրունիք սենց բանձիքներով աղջիքերս, կավա թե չէ բժշկին կասեմ, կգա կես էլի կսրսկես Վալոդիկ Դադա, կրտ ձելը կտրեց, էտ օրվանից երեխեքով հենց տեսում էինք էտ Վալոդիկը խմած մտնում է բատ, իրար հերջ չտալով զանգում էինք շտապոգնություն ու մի քանի րոպե հետո լսվում էր Վալոդիկի խշշոցը, ուրեմն այս դեպքը տարիներ անց մի քեֆի տեղը ժամանակ պատմեցի, ուրեմն դիմացես մի տղամարդ էր նստած, ասաց ես էտ Վալոդիկին ճանաչում եմ, ասեցի որտեղից, բայց ես էլ պրակտիկան էի, որ գալիս էի Վալոդիկին սրսկելու, ես այնքան շնորհակալ եմ Վալոդիկին, ես իրա վրա սրսկել սովորեցի, այնքան էի հմտացել ասումա, որ ասեղը արդես ես կանգնում էի, ոթի մեզ ենց խպում է ասումա, կպնում էր ուղեղ Վալոդիկի հետևի էտ ճիշտ կետին, շատ շնորհակալ եմ Վալոդիկի շնորհիվ, թեթև ձեռք ունեցա ու այսենց փոխաշխատեցի, այնպես որ այստեղ են ասել, հարբեցողությունը ոմանց համար չարիք է, ոմանց համար բարիք, փողի և մասնագիտության տեսքով։